Հանրայինի եթերում եղանակի ժամն է, ես Գագիկ Սուրենյանն եմ, բարև ձեզ։ Քանի որ առաջիկա 5 օրերին մեր երկիրը շարունակելու է գտնվել հյուսիս-արևմտյան ցուրտ օդային հոսանքների ազդեցության գոտում, մինչև մարտի 10-ը Հայաստանում օդի ջերմաստիճանի բարձրացում չի կանխատեսվում։ Այսօր գիշերը Հայաստանը կշարունակի գտնվել Սև ծովի շրջաններից ներթափանցած ցիկլոնի ազդեցության գոտում։ Վաղը ցերեկային ժամերին այդ ցիկլոնը կտեղաշարժվի դեպի հարավ-արևելք եւ վաղը ցերեկ այն կազդի հիմնականում Գեղարքունիքի, Վայոց ձորի եւ Սյունիքի մարզի եղանակային պայմանների կազմավորման վրա։ Արբանյակային լուսանկարը ցույց է տալիս, որ վաղը ցերեկային ժամերին հարավ-արևելք կտեղաշարժվի նաև այդ ցիկլոնի հետ կապված անպամացության գոտին։ Այսպիսով, այսօր գիշերը շրջանների մեծ մասում, վաղը ցերեկը հիմնականում Գեղարքունիքում, Վայոց ձորում եւ Սյունիքում սպասվում են տեղումներ, լեռնային եւ նախալեռնային գոտիներում ձյան, հովտային գոտիներում թազձյան եւ ձնախառն անձրևի տեսքով։ Այսօր գիշերը հանրապետության ողջ տարածքում օդի ջերմաստիճանը կնվազի մոտ 2-ից 4 աստիճանով։ Այժմ տեսնենք, թե ինչ մթնոլորտային երևույթներ եւ ջերմային ֆոն է սպասվում մարզերում։ Շիրակում գիշերը կդիտվի 8-ից 13, ցերեկը 0-ից 4 աստիճան ցուրտ։ Կոտայքի լեռնային գոտիներում գիշերը պետք է սպասել 7-ից 10, ցերեկը 0-ից 3 աստիճան ցուրտ, նախալեռնային գոտում գիշերը 1-ից 4 աստիճան ցուրտ է, ցերեկը 2-ից 5 աստիճան տաքություն է։ Գեղարքունիքում գիշերը սպասվում է 8-ից 13, ցերեկը 1-ից 4 աստիճան ցուրտ։ Լոռիում գիշերը պետք է սպասել 7-ից 11 աստիճան ցուրտ, ցերեկը 2-ից 5 աստիճան տաքություն, Տավուշի նախալեռնային գոտում գիշերը 3-ից 7 աստիճան ցուրտ է, ցերեկը 5-ից 8 աստիճան տաք է, Տավուշի հովիտներում գիշերը 0-ից 3 աստիճան ցուրտ է, ցերեկը 7-ից 10 աստիճան տաքություն է։ Արագածոտնի լեռնային գոտիներում այս գիշեր սպասվում է 9-ից 13, ցերեկը 0-ից 3 աստիճան ցուրտ, նախալեռնային գոտում գիշերը 0-ից 5 աստիճան ցուրտ է, ցերեկը 3-ից 7 աստիճան տաքություն է։ Արարատի նախալեռներում գիշերը սպասվում է 1 աստիճան ցրտից 2 աստիճան տաքություն, ցերեկը 5-ից 8 աստիճան տաք է։ Արարատի ցածրադիր գոտում գիշերը 0-ից 3, ցերեկը 7-ից 10 աստիճան տաք է։ Արմավիրում գիշերը պետք է սպասել 1 աստիճան ցրտից 3 աստիճան տաքություն, ցերեկը 7-ից 10 աստիճան տաքություն է։ Վայոց ձորի լեռնային գոտիներում գիշերը կդիտվի 6-ից 9, ցերեկը 0-ից 3 աստիճան ցուրտ, նախալեռնային գոտում գիշերը 2 աստիճան ցրտից 3 աստիճան տաքություն է, ցերեկը 5-ից 9 աստիճան տաք է։ Սյունիքի լեռնային գոտիներում գիշերը սպասվում է 5-ից 9, ցերեկը 0-ից 3 աստիճան ցուրտ, նախալեռնային գոտում գիշերը 2-ից 7 աստիճան ցուրտ է, ցերեկը 3-ից 6 աստիճան տաք է, եւ հովիտներում գիշերը 3 աստիճան ցրտից 2 աստիճան տաքություն է, ցերեկը 8-ից 12 աստիճան տաք է։ Երևանում գիշերը հնարավոր են թույլ տեղումներ, ցերեկը կդիտվի առանց տեղումների եղանակ։ Գիշերը կանխատեսվում է 0-ից 2 աստիճան ցուրտ, ցերեկը 7-ից 9 աստիճան տաքություն։ Այսպիսին էր մեզ սպասվող եղանակը Հայաստանում։ Ցտեսություն։